որպես բացում ուզում եմ անդրադառնալ մի քանի կարևոր ծրագրերի կամ մոտեցումների վրա, իհարկե նախարարության պորտֆելը շատ մեծ է եւ հնարավոր չէ նույնիսկ մեկ ելույթում ամեն ինչին անդրադառնալ, դրա համար նաեւ նախընտրում ենք այսպիսի ֆորմատները շփման, որպեսզի պատասխանենք հիմնականում հետաքրքրող հարցերին եւ ոչ թե պարզապես մենախոսություններ անենք։ Ուրեմն ամփոփելով 2025 թվականը ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ մեր քաղաքականությունների առանցքում մարդն է եւ մարդակենտրոն մոտեցումը եւ ամեն ինչ որ իրականացնում ենք բխում է հենց այդ սկզբունքից եւ ընդհանրապես ես կարծում եմ սա ոչ միայն մեր նախարարության սկզբունքն է, այլև մեր ամբողջ կառավարության եւ մեր բոլոր բարեփոխումները եւ ծրագրերը ըստ էության դրանից են սերվում։ Մի քանի կարևոր բարեփոխումներ, որ իրականացվել են 2025 թվականին, նշեմ, դրանցից երևի չասեմ ամենակարևորը, բայց կարևորներից մեկը ընտանիքների գնահատման նոր համակարգի ներդրումն է, որը հիմա փորձարկվում է Սյունիքի եւ Կոտայքի մարզերում եւ ամփոփելուց հետո փորձարկման արդյունքները հուլիսի 1-ից կտարածվի ամբողջ Հայաստանի Հանրապետության վրա, այսինքն կիրականացվի բոլոր մարզերում եւ Երևան քաղաքում։ Տարբերությունը գործող համակարգից այն է, որ այն ավելի կենտրոնացած է կարիքի վրա եւ ոչ այնքան կարգավիճակի, թեև այդ կարիքի գնահատման մեջ նաեւ դեր ունեն նաեւ ընտանիքի անդամների կամ ընտանիքների կարգավիճակը կամ որոշ կոմպոնենտներ կարգավիճակային, բայց իմաստը այն է, որ գնահատվի իրական կարիքը եւ ոչ թե ձևական իմաստով որոշվի այդ ընտանիքը կարող է լինել կարիքավոր, թե չէ, եւ նաեւ օգնությունը, որը տրամադրվելու է այդ ընտանիքներին, լինի այդ կարիքի վրա հիմնված եւ տրամադրվող օգնության չափը լինի էական, այսինքն համահունչ այդ ընտանիքների կարիքին։ Եվ որպես օրինակ ուզում եմ ասել, որ այդ պիլոտի ընթացքում մեր միջին նպաստը անապահովության մոտավորապես 78,000 դրամ է, ի տարբերություն նախկինում գործող շատ ավելի ցածր նպաստների եւ ընդհուպ ունենք մինչեւ 200,000 դրամ նպաստ։ Իհարկե բոլոր տեսակի անապահովությունը կանխարգելելու կամ անապահովությունը մեղմելու ծրագրերը մի հիմնական նպատակ պետք է ունենան վերջնական, դա աշխատանքի միջոցով ընտանիքների կենսամակարդակի ապահովումն է եւ ոչ մի կերպ հակառակը, երբ որ ծրագրերը պարզապես այդ ընտանիքներին հավերժ կպահեն աղքատության մեջ եւ նրանք երբեք դուրս չեն գա այդ աղքատությունից։ Եվ մեր այս պիլոտի կոմպոնենտներից մեկն էլ հենց զբաղվածության ծրագրեր առաջարկելն է մեր քաղաքացիներին, ովքեր որ կարող են աշխատել իհարկե, խոսքը չի գնում երեխաների, տարեցների կամ խորը կամ ծանր հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների մասին։ Այսինքն ամփոփելով այս հատվածը ու եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ մենք տեսնում ենք աղքատության հաղթահարման մի բանաձև, դա աշխատանքն է եւ մեր նախարարության անվանումը պատահական չի, որ կոչվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն եւ ոչ թե հակառակը։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ իրականացրել ենք 2025 թվականին, որը ունի նաեւ ժողովրդագրական իմաստ, դա երրորդ եւ հաջորդ երեխային տրամադրվող ամսական 50,000 դրամների աջակցության ծրագիրը պետական նպաստի վերափոխելն է, որը գործում է 2026 թվականի հունվարի 1-ից եւ փաստացի ինչպես նախկինում էլ այսուհետ եւս ծնված երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխայի համար պետությունը տրամադրելու է պարբերական նպաստ մինչև 6 տարեկան դառնալը ամսական 50,000 դրամի չափով եւ հաշվի առնելով, որ նաեւ այդ նպաստները անկախիկ ստանալու եւ անկախիկ եղանակով հետվճարով վճարից օգտվելու պարագայում նաեւ հետվճար է տրվում, այն կարող է դառնալ մինչև 60,000 դրամ եւ եթե բազմապատկում ենք, դա 4 միլիոնից ավել դրամ է ստացվում մինչև 6 տարեկանը, այսինքն էական աջակցություն է ընտանիքներին եւ նաեւ մենք ունենք միջազգային փորձ, որը ասում է, որ պարբերական աջակցությունն է խթանում
ծնելիությունը եւ աջակցում ընտանիքները եւ ոչ թե միանվագ թեկուզ մեծ աջակցությունը եւ նաեւ դրանով է ինչ որ չափով պայմանավորված միանվագ ծննդյան նպաստների համահարթեցումը, երբ որ մենք առաջի եւ երկրորդ երեխաների ծննդյան նպաստը 300,000 դրամից դարձրել ենք 500,000 դրամ եւ ըստ էության հանել ենք կարգաթվով պայմանավորված տարբերությունները։ Մյուս ծրագիրը, որին մասամբ անդրադարձա եւ որը հիմա լայն թափով պետք է ուժի մեջ մտնի, դա հետվճարից տրամադրվող տոկոսի բարձրացումն է։ Դուք գիտեք, որ 2025 թվականին այն եղել է 12% եւ մինչեւ 6,000 դրամ, բայց հունվարի 1-ից այն դարձել է 20% եւ 10,000 դրամ բոլոր կենսաթոշակառուների եւ նպաստառուների համար։ Խոսքը 660,000 մեր քաղաքացիների է վերաբերում եւ նրանցից 380,000-ը արդեն իսկ օգտվում են այդ ծրագրից եւ դա նշանակում է, որ այն պոպուլյար ըստ էության զանգվածային ծրագիր է եւ չունի որևէ խնդիր ըստ էության այն քաղաքացիների համար, որոնք որ նախընտրում են օգտվել այդ ծրագրից եւ ես ուզում եմ ասել, որ մինչ օրս ծրագրի շրջանակներում վերադարձվել է 31 միլիարդ դրամ այդ ծրագրի շրջանակներում, այսինքն այդքանով ավել վճար է իրականացվել մեր քաղաքացիներին, գիտեք նաև մեր մյուս հետվճարի ծրագրի մասին, որը վերաբերում է բոլոր քաղաքացիներին 2%-ի չափով եւ եթե մեր կենսաթոշակառուները եւ նպաստառուները նախընտրեն ունենալ Arca Card, Visa կամ Mastercard-ի փոխարեն, նրանք կարող են նաեւ հավելյալ եւս 2% ստանալ իրենց կենսաթոշակներից եւ նպաստներից անկանխիկ առևտուր իրականացնելու դեպքում։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ արել ենք եւ անում ենք հիմա, դա բոլորը իրար հետ ըստ էության փոխկապակցված անկանխիկի ամբողջական անցումն է։ Այս մասով շատ են եղել շահարկումներ, նորից թվերով եմ ուզում պատասխանել այդ շահարկումներին։ Մենք դեկտեմբերի, այսինքն նույնիսկ դեկտեմբերի չէ, հունվարի փոխանցումների դրությամբ, այսինքն բառիս ուղիղ իմաստով մի քանի օր առաջ կատարված փոխանցումների իմաստով ունենք ընդամենը 48,000 քաղաքացի, որ մինչ օրս կանխիկով է ստանում իրենց կենսաթոշակը եւ նպաստը իմ նշած 660,000-ից, այսինքն ճնշող մեծամասնությունը արդեն իսկ իրենց նպաստները եւ կենսաթոշակները ստանում է անկանխիկ եւ մենք պատրաստվում ենք մնացած բոլոր քաղաքացիներին նույնպես վճարել անկանխիկը ավելի հարմարավետ է, անկանխիկը ավելի անվտանգ է եւ անկանխիկը ավելի նաեւ ֆինանսապես ձեռնտու է։ Եվ մենք հիմա մեր գործընկերների հետ, բանկերի, կենտրոնական բանկի հետ աշխատում ենք, որպեսզի այն մեր քաղաքացիների համար, որոնք խնդիրներ կունենան բանկ այցելելու, որտեղ հենաշարժողական կամ այլ տեսակի խնդիրներ կունենան, այդ հարցը լուծենք։ Այսինքն ես ուզում եմ միանգամից փարատեմ այն մտահոգությունները, որ եթե կլինեն քաղաքացիներ, որոնք որ խնդիր կունենան, տարբեր հենաշարժական եւ այլ տիպի, մենք նրանց հարցը կլուծենք մեր գործընկերների միջոցով, ինչու ոչ նաեւ մեր միասնական սոցիալական ծառայության տեղային տարածքային գրասենյակների միջոցով, այսինքն չի լինելու մի քաղաքացի, որ զրկվի իրեն հասանելի կենսաթոշակից կամ նպաստից իր շարժունակության պատճառով, այսինքն այդ հարցը միանգամից պարզաբանեմ։ Ոչ, խոսքը բանկային ծառայություններից օգտվելու մասն է, քարտը տուն հասցնելու եւ այդպես շարունակ։ Եվ տարեկան մեկ անգամ բանկ ներկայանալու հարցը լուծելու, այսինքն միևնույնն է անկանխիկ է վճարվելու եւ անկանխիկ է վճարվում նման նպաստները աշխարհի շատ երկրներում։ Որպեսզի ելի շատ երկար չգնամ առաջ ու թույլ տամ ձեզ հարցեր տալ, ամփոփեմ երկու ծրագիրի մասին հիշատակելով, դա Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների աջակցության ծրագրերն են, դրանցից մեկը դրամական աջակցության ծրագիրն է, որը 2025 թվականին շարունակվել է եւ նաեւ մենք որոշում ենք ընդունել դեկտեմբերին, որ շարունակվելու է նաեւ 2026 թվականին, դրա հետ մեկտեղ որոշում ենք ընդունել երկարատև վարձակալության ծրագրի նոր ծրագրի ներդրման մասին, որը վերաբերելու է այն քաղաքացիներին, որոնք այս կամ այն
պատճառներով, փոքրաթիվ ընտանիքներ լինելու պատճառով նաև չեն կարողանալու օգտվել սերտիֆիկատների ծրագրից, դրանք հիմնականում տարեց մեր հայրենակիցներն են եւ այնտեղ պայմաններ կան, որ գումարային տարիքը չպետք է պակաս լինի համապատասխան թվից եւ նաև խորը կամ ծանր հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիներ, այսինքն փոքրաթիվ եւ որոշակի դժվարին պայմաններում հայտնված ընտանիքների համար մենք երկարաժամկետ վարձակալության ծրագիր ենք իրականացնելու, որը մեկնարկելու է հուլիսի 1-ից։ Սերտիֆիկատների ծրագիրը շարունակվել է եւ մենք տարվա դրությամբ արդեն ունենք հավաստագիր ստացած 4040 ընտանիք արդեն ստացել է հավաստագիր եւ մենք տեսնում ենք հավաստագիրների ստացման տեմպի արագացում եւ հույս ունենք, որ տեմպը ելի կարագանա եւ մեր բոլոր քաղաքացիները, հայրենակիցները ստանալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, որտեղ դա կարևոր նախապայման է, կստանան հավաստագիր։ Չեմ վարանի նաեւ ասել, որ ընթացքում եղել են նաեւ շտկումներ այդ ծրագրում եւ չեմ բացառում, որ ելի լինեն շտկումներ տեխնիկական, որտեղ տարբեր իրավիճակներ են բացահայտվում նաև իրական կյանքում եւ ծրագիրը ընթացքում լավարկվել է եւ հնարավոր է որ ելի լավարկվի։ Մյուս շատ բան կա իրականում ասելու, չեմ ուզում ելի շատ ձեր համբերությունը չարաշահեմ։ Ղարաբաղից տեղահանված մեր քաղաքացիների ծրագրերը ասեցի, մյուս կարևոր ծրագրերից նաև եղել է 16 միլիոնների հայտնի ծրագիրը, որը էլի հաջողությամբ իրականացվել է եւ մենք ունենք 2316 ընտանիք, որոնք դարձել են շահառու, 2270-ը, որոնք վարկավորվել են եւ 212-ը, որոնք արդեն ունեն տան ավարտական ակտ։ Ուզում եմ այս մասով էլ միանգամից ասել, որ հիմա կառավարությունում քննարկվում է ծրագիրը վերաբացելու հարցը, թեև սրա մասին արդեն ասել ենք, բայց նորից առիթը օգտագործելով ասեմ, իհարկե որոշակի տրամաբանությամբ, որտեղ մենք ունեցել ենք ծրագիրը շատ հաջողված է իրականում եւ շատ մասշտաբային, բայց մենք ունեցել ենք որոշ անհամաչափություն տարբեր բնակավայրերի մասով, եղել են բնակավայրեր, որտեղ որ շատ տներ են կառուցվել, ինչը շատ լավ է, այսինքն միևնույնն է դա լավ է, բայց եղել են նաեւ բնակավայրեր, որոնք հարաբերականորեն ավելի քիչ տներ են կառուցվել, իրենց նախկինում եղած տների կամ բնակչության թվի հաշվով եւ մեր նպատակն է նաեւ ինչ որ չափով համաչափություն ապահովել, որպեսզի նաեւ փոքր բնակավայրերն էլ զարգանան կամ ավելի քիչ զարգացածները զարգանան եւ վերաբացվելուց մենք նաեւ դա ենք հաշվի ենք առնելու նաեւ նախկինում հողամաս ունեցող եւ շինթույլտվություն ունեցող քաղաքացիներին, որոնք չեն հասցրել օգտվել ծրագրից եւ նաեւ հաշվի ենք առնելու դպրոցաշինության մեր ծրագիրը, երբ որ որոշ բնակավայրերում մենք կառուցել ենք դպրոցներ, որտեղ կան թափուր աշակերտների տեղեր։ Մենք այդտեղ ենք թույլ տալու նոր տներ կառուցել, նաև որպեսզի այդ հարցն լուծենք համաչափ զարգացման։ Երևի այսքանը շատ կարճ, հարգելի գործընկերներ, ես փորձեմ մյուս չպատասխանված կամ չլուսաբանված մասերին հարցերի տեսքով պատասխանել, խնդրեմ։